Պարոն Գրիգորյան, ամուսնարի հարցով մեր երկիրը ունի մտահոգվելու տեղիք, շատերն ասում են արբիտրաժ դինելու դեպքում, այսինքն բավական գումար պետք է վճարենք։ Դու ձեր տեսակետն ընդհանուր առմամբ ինչպիսին է այս փուլը, ինչ պետք է։ Գիտեք, ես կարծում եմ փորձագիտական աշխատանքի անհրաժեշտ, թե իրավական տեսանկյունից, թե տնտեսական տեսանկյունից և թե բնապահպանական։ Եվ միայն ճիշտ համակցությունը կբերի ճիշտ որոշման։ Այս երեք փորձագիտական կարևորագույն եզրահանգումների։ Մեր երկիրը կարող է այսպես հիմնավորել, որ հանքի շահագործումը կարող է բավական վնասներ, վտանգներ կրել, մասնավորապես Սևանալիճի ավազանի հետ կապված, եւ շատ պաշտոնյաները նաեւ նշում են, որ եթե ձյունը հարչի եւ այնտեղ գնա, այլևս այսինքն հնարավոր չէ թունավորված է լինելու, եւ վտանգները հետագա շատ ավելի մեծ գումարներ է պահանջվելու այդ ամենը վերացնելու համար։ Գիտեք, այդ ինչի մասին մենք խոսում ենք կամ ինչի մասին դուք հարց եք տալիս, որը փորձագիտական եւ մասնագիտական եզրահանգման կարիք ունի։ Սենց էքսպրոմպտ է տիպի հարցերին պատասխանելը կարծում եմ սխալ։ Էլարդի քննարկումներից հետո ձեր համար նոր բացակայություններ եղան Skype քննարկումը։ Ես Skype քննարկմանը չեմ մասնակցել անկեղծ։ Դիտել եմ, բնականաբար դիտել եմ, ինչ-որ բաներ կարծում եմ նոր էր, ինչ-որ բաներ արդեն իսկ հայտնի էր, բայց գնահատականի արժանի համակցման մեջ կարծում եմ ժամանակը 400,000 դոլարը հենց այնպես է կորել։ Չէ, չեմ կարծում, չի կարելի նման բան։